նախագահ ֆորմատից խոսեցիք, ասենք 30 տարի տևում է այս հակամարտությունը, ու բնականն է երիտասարդ սերունդի մասին էլ խոսեցիք, իրանց համար շատ դժվար է կողնորոշվել, որովհետև այս դարում ինտերնետի եւ այլն ով ավելի բարձր գորած առաջինը տեղը հասնում, հա, ու ասենք դուք շատ լավ գիտեք, որ այս շրջանում ես որ դուք բացակայում եք, այսպես ասած, ակտիվ քաղաքականությունից, ինչ առասպելներ են ստեղծվել ձեր հետ կապված, ես ուզում եմ անդրադառնալ մի խնդրի, որ ասեցիք բաց խնդիրներ թողնեն, շատ տարածված այսպես թեզա, բնականա դուք շատ լավ տեղյակ եք, որ դուք Ղարաբաղը հանել եք բանակցություններից ձեր կալով, հա, իշխանություն Հայաստանում, նույնիսկ վերջերս իմ հետ էլ է այնպես պատահել, որ մի ազգացի քաղաքական գործիչ ասես, դե հա, Ռոբերտ Քոչարյանը շատ արժանիքներ ունի, բայց սխալներ էլ ունի, իր պատճառով Ղարաբաղը դուրս մնաց բանակցությունից, եւ ես փորձեցի ասել, որ այդքան էլ դեն շիչ ինքը չի համոզվեց, ասենք շատերի մոտ այդ նստվածքը կա, կբացա այդ է կարծոք այդ ինչ պրոցեսեր, որովհետեւ մինչև հիմա իդեպ դա կա, ես հիշացնեմ, որ նոր իշխանությունները, որ եկան Հայաստանում 2018-ից թվից հետո, առաջի բանը, որ ասվեց Ղարաբաղի հարցում, sense test կար, որ դե ասում էր այսօրվա վարչապետը, որ ինքը միջնորդներին ինչպես է համոզելու, որ Ղարաբաղը նստի բանակցությունների սեղանին, շատ պարզ կասի, Քոչարյան ու Սերժ Սարգսյան իրենք Ղարաբաղից էին, իրենք կարող էին ներկայացնել Ղարաբաղը, ես չեմ կարող, դրա համար շատ բնական է, որ Ղարաբաղի ներկայացիները կգան ու կնստեն բանակցությունների սեղանին, չգիտես ինչու դա չանցավ այդ անբանությունը, հիմա ուզում եմ, որ դուք փորձեք ինչու շատ պարզունակ է ուղղակի, դա բնական է, բայց դուք մի քիչ ավելի բացեք, ո՞նց եղավ, ինչ եղավ, խնդրի բարդությունը երևի նման չափից դուրս պարզունակ, այս բացատրություններ ուղղակի չի ընդունում, ուղղակի հիշեցնեմ ընդհանրապես բանակցային գործընթացի ֆորմատների մասին, Հայաստանի եւ Ադրբեջանի նախագահների հանդիպումները սկսել էր 91 թվականից։ Դա մի ֆորմատ էր, որը շարունակվել է բոլոր նախագահների ժամանակ։ Եվ տարօրինակ կլներ, եթե համանախագահները չփորձեին միջազգային հարթակները օգտագործեն նման հանդիպումների համար։ Եթե կա որևէ բազմակողմ, այսպես ասենք, հանդիպում, և նախագահները անտեղ են, շատ բնական է, որ համանախագահները պետք է փորձեն կոնֆլիկտող կողմերին նստացնել մեկ սեղանի շուրջ։ Հետևաբար իմ հանդիպումները Ալիևի հետ նորություն չէր, մինչև ինձ Ալիևի հետ հանդիպում էր առաջին նախագահը 91 թվականից կրկնեմ, և ինձանից հետո այդ հանդիպումները շարունակել է արդեն որդու Ալիևի հետ երրորդ նախագահ։ Երբ Ղարաբաղը դուրս մնաց Լիսաբոնի սամմիտից հետո 96-ից, այո, ըստ էության 97 թվականի ընթացքում ես չեմ հիշում որևէ հանդիպում Ղարաբաղի մասնակցությամբ, եւ այդ ֆորմատը ուղղակի բանակցային գործընթացից դուրս մնաց, ոչ թե ես փոխարինեցի մեկին, ես շարունակել եմ այն հանդիպումները, որոնք ունեցել եմ մինչև ինձ առաջին նախագահ և ինձնից հետո երրորդ նախագահ։ Առանձին բանակցային գործընթաց շատ ակտիվ սկսվել էր 95 թվականին նախագահի խորհրդական Ժիրայր Լիպարիցյանի և նախագահների խորհրդականների Ժիրայր Լիպարիցյանի և Վաֆա Գուլուզադեի միջև։ 95-96 թվականները հանդիպել են, եթե չեմ սխալվում, 11 անգամ։ Եվ այն ժամանակ բոլոր հանդիպումներից հետո հանդիպումների մասին Արկադի Հուկասյանին Ժիրայր Լիպարիցյանն էր պատմում, կամ եթե ես Երևանում էի, իմ հետ էր հանդիպում, և ես պատմում էր, թե ինչ էին բանակցում, որ կար առանձին ֆորմատ, և իրենք ընդունում էին, նաև Ժիրայր Լիպարիցյանն էր իր հարցազրույցներում քանի անգամ դրա մասին նշել, որ տեսնում էին, որ գործընթաց փակողում մեջ է, և մտածել են, որ այդպիսի առանձին ֆորմատով միգուցե որոշակի լուծումներ գտնեն։ Ավարտվեց այդ գործընթացը Լիսաբոնյան որոշումներով, որտեղ Հայաստանը ուղղակի մնաց մենակ,
Իմ տպավորությամբ բանակցողները հայկական կողմից չէին հավատում, որ Ղարաբաղը կարող է ճանաչվել որպես անկախ պետություն ընդհանրապես. Ես քանի անգամ քննարկել եմ այդ հարցը Ժիրայլի Պարիծյանի հետ, շատ բարձր ինտելեկտի տեր մարդ էր անկասկած, բայց ես տեսնում եմ, որ այդ մարդը չի հավատում, որ մենք կարող ենք հասնել մեր հարճակված նպատակներին. Ոչ չի հավատում. Այսպես է Ղարաբաղը, ֆորմատն է ըստ էության վերացել. Հիմա ընդհանրապես ինչ ֆորմատներ մենք ունենք բանակցային գործընթացներում. Առաջինը դա Միսկի խմբի աշխատանքն է. Այցելություններ տարածաշրջաններ, տարածաշրջան և հանդիպումներ Ադրբեջանի, Հայաստանի և Ղարաբաղի նախագահների հետ. Օրինակ այն ժամանակ, այն ժամանակ գրեթե պարտադիր էր Ղարաբաղ գնալը և Ղարաբաղում հենց նախագահի նստավայրում հանդիպումներ էին ունենում նախագահի հետ. Հիմա մի քիչ ավելի քիչ են գնում, բայց կարող է նաև Ղարաբաղի նախագահը գա և հանդիպումներ ունենա այստեղ. Երկրորդ ֆորմատը դա Հայաստանի և Ադրբեջանի նախագահների հանդիպումներն է, որը 91 թվից և շարունակվում է մինչև այսօր, ուղղակի Հայաստանին ներկայացնում այսօր վարչապետը. Եվ երրորդ ֆորմատը դա մոնիտորինգի այդ խմբի գործունեությունն է, որը ևս ակտիվ աշխատում է և Ադրբեջանի, և Հայաստանի, և Ղարաբաղի իշխանությունների հետ. Ըստ էության երեք ֆորմատից Ղարաբաղը չկա մեկում. Եվ ասել, որ Ղարաբաղը ընդհանրապես չկա բանակցային գործընթացում, ուղղակի սխալ է. Պետք է Ղարաբաղը վերադարձնել բանակցային սեղան, այո, պետք է. Կհամաձայնվի Ադրբեջանը, չեմ կարծում, որ կհամաձայնվի. Բայց այո, ձգտելը միշտ պետք է. Եվ երբեք պետք չի որևէ առիթ տալ, որևէ, ասես ասենք, լուրջ փաստարկ տալ Ադրբեջանին, այդ հարցում, Ղարաբաղի մասնակցության հարցում մերժելը հիմնավորելու համար. Մենակ երբ որ դու ասում ես, Ղարաբաղը Հայաստան է և վերջ, մեկ շաբաթ միջև այդ հայտարարությունը դու ասում ես Ղարաբաղը պետք է վերադառնա բանակցային սեղան, հարց է առաջանում, հանուն ինչի, դու Ադրբեջանին էական հնարավորություն ես տալիս ասել, որ վերջապես իրենք են հաստատում, որ դա նույն միավորն է և ինչի պետք է նույն միավորի շրջանակներում մենք երկու օկրիտ բանացենք այս սեղանի շորջ. Գիտեք, այս իշխանությունը ոչ թե միայն չգիտի ինչ անել, այս իշխանությունը չգիտի ինչ չի կարելի անել. Եվ սա մեծ պրոբլեմ է. Դուք ինչ էլ սարկ գնեք խանութից, առաջի հերթին գրած է լինելու ինչ չի կարելի անել այդ սարկի հետ. Դեղորայք, երբ որ գնում եք, դուք այդ դեղորայքի ինստրուկցիան բացեք, գրած լինելու, որ պարագայում չի կարելի խմել, ինչին է հասնելու վնաս. Եվ այս հարցում, Ղարաբաղի հարցում, առաջի հերթին պետք է հասկանան, ինչ չի կարելի անել. Այդ տաբունները, որոնք այս հարցում, ուղղակի պետք է լինեն. Որից հետո ժամանակ է պահանջվում խորանալ, հասկանալ, մշակել մի ծրագիր, թե ինչ պետք է անել. Այսօր չգիտեն, ինչ չի կարելի անել. Հիմա սա է, Ղարաբաղը բանակցային գործընթացից ըստ էության դուրս չի եկել. Ես 98 թվից եմ նախագահ և Ղարաբաղը այն ֆորմատով չի եղել. Եվ այն ֆորմատը չի վերակաղնվել առանց Ղարաբաղի, այսպես ասենք. Որովհետև եթե այն ֆորմատը վերակաղնվի, ապա Ղարաբաղը պարզ է ևս լինելու այդ ֆորմատի մեջ.
մի բան ուղղակի այս խոսքի հետ կապված դուք եք նշեցիք հիմա մեղադրանքներից մեկը այսօր իշխանություններին իրոք դրա հետ է կապված որ Ղարաբաղի սուվերենության հարցի հետ հա որ այդ ձեր ասած օրինակը բերեցի Ղարաբաղը Հայաստանը եւ վերջ եւ շատ է խոսում դրա մասին որ Ղարաբաղի այսօրվա նախագահը փաստորեն դու այդքան ազատ չի մեղմ ասած հա իր դեր որոշումներում ես կուզենայի ասենք դուք անդրադառնայիք ձեր ժամանակ ոնց էր որովհետեւ ինչ եմ դա հասնում որովհետեւ հենց ոնց որ թերեք չարաչու է հեռուստալիքներից մեկով Գարնիկի Սագուլյանը ասում էր որ դուք նույնիսկ Արկադի Ռուկասյանի հետ հակասություններ եք ունեցել ինչ որ ամիսներ ա եղել որ նույնիսկ չեք խոսել հետ այդքան սուվերեն ա եղել Ղարաբաղի իշխանությունը այդ տարիներին ու որպես օրինակ եք բերում որ Արթուր Մկրտչյանն ուներ հակասություններ Լևոն Տեր-Պետրոսյանն այդ դուք ունեիք ձեր հակասությունները ու նույնիսկ Արկադի Ռուկասյանը ինչ որ հակասություն արդյոք դա այդպես է թե մի քիչ չափազանցված այդ մոտեցումը նույնացնել Ղարաբաղը Հայաստանի հետ դա այն կարմիր գիծն է որը չի կարելի հատել։ Այն ինստրուկցիանը, ասենց որտեղ պետք է ասենց կարմիր գույնով գրած լինի։ Մի արա։ Որտեղ առաջին նույնը չի։ Մենք միշտ եղել ենք գործընկեր Հայաստանի հետ Ղարաբաղում իմ նախագահ ժամանակ։ Ունեցել ենք լուրջ հակասություններ։ Երբեք այդ հակասությունները հանրային, այսպես ասենք, քննարկման թեմա չէին դարձնում, բայց եղել են։ Քելբաջարի վերադարձի շուրջ, Աղդամի եւ մյուս շրջանների ասատագրման հարցերի շուրջ, այո, եղել են լուրջ հակասություններ, բայց մենք մեր գործը արել ենք եւ հետո նստել ենք բանակցային սեղանին եւ փորձել ենք եզրեր գտնել, բարիշել, այսպես ասենք, չտշնամանալ, բայց մեր այսպես հերահար նպատակները չենք զիջել միայն նրա համար, որ մեր հարաբերությունները լավ լինի։ Չենք հրաժարվել։ Եվ ի պատիվս այն ժամանակով իշխանություններին կարող եմ ասել, որ իրենք էլ այդ հարաբերությունների լարվածությունը չէին վերածում ինքնանպատակի Ղարաբաղին ինչ-որտեղ ճնշել, փողին զրկել, ֆինանսավորումը կանգնեցնել, սպառազինություն չուարգել, այդպիսի բան չի եղել։ Հիմա վտանգը դրա մեջ է։ Մենք եղել ենք գործընկեր։ Հիմա Ղարաբաղը դարձրել են ենթակա։ Շատ մեծ վտանգ եմ ես սրա մեջ տեսնում։ Առաջինը մենք բանակցային գործընթացում լուֆտն ենք կորցնում, այսպես տարբեր մոտեցումների, որտեղ եղան այս ժամանակներ, երբ ուղղակի Տեր-Պետրոսյանը ասում էր, հիմա այս Ղարաբաղցիք չեն լսում։ Հիմա ի՞նչ անեմ։ Գնացեք համոզեք։ Եվ դա թատրոն չէր։ Դա բնական իրավիճակ էր։ Հիմա չես կարող ասել։ Դու ում ուզում ես Ղարաբաղը գործից ազատել ես տալիս, ում ուզում ես նշանակել ես տալիս, դու չես կարող ասել Ղարաբաղցիք չեն ընդունում։ Այս կամ այն մոտեցումը։ Հիմա գործընկերոջ վիճակից, կարգավիճակից ենթակա կարգավիճակի բերելը ծանրագույն վնաս է հասցնում ամբողջ գործընթացին եւ ի դեպ Ղարաբաղի նաեւ անվտանգության։ Հակասություններ ես մի քիչ ընդհանրացնում եմ, բայց նաեւ չեմ մոռանում կոնկրետ հարց։ Այո, հակասություններ եղել են։ Չի եղել, որ Արկադի Ուկասյանի հետ ամիսներով ինչ որ չշփվենք, դա չի եղել։ Բայց Արկադի Ուկասյանը համառորեն պաշտպանում էր։ Եվ Ղարաբաղը ընդհանրապես պիտի շատ ավելի ռադիկալ լինի բանակցային գործընթացում, քան Հայաստանը։ Բաներ կար, որ իմ դուրս չէր գալիս։ Բայց սրտի խորքում համոզված էի, որ ճիշտ է անում։ Եվ ուրախ էի, որ ճիշտ է անում։ Այդ պահին կարող եմ մի քիչ ասենց դուրը չգա, բայց հաջորդ օրը ասում ես ճիշտ է անում, ապրի։ Բայց այսպես էր։ Նույնացումը ամենից վտանգավոր բանն է։